Ողջույն սիրելիներս։ Տեսանյութում լուսնային 15-րդ օրվա վերաբերյալը, որը սկսվում է փետրվարի 4-ին, ժամը 16:03-ից մինչև փետրվարի 5-ը, ժամը 17:20-ին։ Լուսինը գտնվում է առյուծ նշանում։ Գայթակղությունների օր է։ Սա այն օրն է, երբ մարդու միտքը թուլանում է եւ չի կարողանում դիմակայել շրջակա միջավայրի բացասական ազդեցություններին։ Այնինչ գաղտնի էր, կարող է պարզ դառնալ։ Այսօրը հարկավոր է լինել ազնիվ եւ ճշմարտացի, որպեսզի հետո ստիպված չլինեք ամաչել։ Այսօր ավելի լավ է վերանայեք ձեր կյանքը եւ մաքրեք ձեր ամեն ավելորդ բաներից։ Այսօրը պետք է լինեք շատ ուժեղ, հստակ պատկերացնեք ձեր նպատակները եւ ձեր կամքի ուժը հավաքեք ձեր բռի մեջ եւ ինքներդ ձեզ արգելեք հանձնվել։ Առաջիկա երկու շաբաթները բուրն են լինելու եւ գերհագեցված էմոցիաներով լինել։ Պետք է չտրվեք կարոտին եւ գայթակղություններին եւ կտրվել իրականությունից։ Այսօր փորձեք միշտ ձեր գիտակցությունը պահել ճիշտ դիրքում, քանի որ կարող եք թուլանալ եւ տրվել գայթակղությանը, որն էլ իր հերթին կբերի վատ հետևանքներ։ Հնարավորության դեպքում պետք է հանգստություն պահպանեք եւ ոչ մի դեպքում չտրվեք մարմնական ցանկություններին եւ խուսափեք էմոցիոնալ պորտկումներից։ Այսօրվա բացասական ազդեցությունը կարող է վատ անդրադառնալ հարաբերությունների վրա։ Կարող է լինել վեճեր, լուրջ կոնֆլիկտներ, կարող են առաջանալ կասկածներ։ Եթե կարող եք այսօր սահմանափակեք մարդկանց հետ շփումը, այսօր պետք է խուսափեք քաղցրավենիքից եւ չչարաշահեք հեղուկը։ Հղիություն։ Այսօրվա բեղնավորված երեխան ստիպված կլինի մշտապես պայքարել չարի դեմ։ Սերն ու ատելությունը միաժամանակ կկառավարեն իրեն։ Այսօրվա բեղնավորված երեխային այդքան էլ լավ ճակատագիր չի սպասվում։ Նա կամ կմեծանա վատ մարդ, կամ ուսուցիչ, դա էլ արդեն հետագա դաստիարակությունից կլինի։ Լուսնային 15-րդ օրվա ծնվածները ասես միշտ սիրահարված են, եւ երբեմն իրենք դրա պատճառով շատ են տանջվում ամբողջ կյանքում։ Նրանք հեշտությամբ են տրվում մարմնական գայթակղություններին, հաճախ են ունենում խնդիրներ ենթաստամոքսային գեղձի հետ։ Իրենք նաեւ սիրում են քրտնաջան աշխատել։ Իրենք շատ հեշտությամբ են սիրահարվում, ինչն իրենց կյանքը լցնում է բավականին շատ անախորժություններով, երբեմն էլ տառապանքով։ Նրա հետ միշտ տարօրինակ փոփոխություններ են տեղի ունենում, եւ նա պետք է մշտապես ուշադրություն դարձնի իր ենթաստամոքսային գեղձին։ Պետք է կառավարեն իրենց զգացմունքները, որ ամեն տեսածին չսիրահարվեն։ Այսօր պետք է ուտեք շատ բանջարեղեն, միրգ եւ ձկնեղեն, քանի որ լուսնային էներգիան այսօր կլինի բոլոր ուտելիքների մեջ։ Հարկավոր չէ օգտագործել շատ ալկոհոլ, ինչպես նաև պետք է հրաժարվեք թունդ թեյից։ Սանրվածք։ Լուսնային 15-րդ օրը ավելի լավ է չկտրել ձեր մազերը, քանի որ թարմացնելով եւ կարճացնելով մազերի ծայրերը նպաստում են, որպեսզի գրավեք ցանկացած էներգիա։ Իսկ դա նշանակում է գայթակղությունների եւ կործանման էներգիա, որոնք այսօր շատ են։ Դա կազդի մեր առողջության վրա, կտուժեն զգայական օրգանները, ենթաստամոքսային տրակտը, միզասեռական համակարգը, ինչպես նաև նյարդային համակարգի աշխատանքը կխաթարվի եւ կառաջանան հոգեբանական խնդիրներ։ Մազերի ներկում։ Եթե պատրաստվում եք ձեր մազերը մուկ երանգ ներկել, ապա այսօր կարող եք անել։ Եթե մուկ ներկեք այսօր, ապա կխուսափեք մտերիմների եւ գործընկերների հետ անախորժություններից ցանկացած ոլորտում։ Ամենայն դեպս, եթե ձեր մազերը ձեզ չեն անհանգստացնում, ապա կարող եք չներկել։ Եթե ձեր մազերը գանգուր են, ապա կարող եք ուղղել դրանք։ Այսօր մի օգտագործեք աճք շոյող պարագաներ ձեր մազերում։ Բիզնես եւ աշխատանք։ Անցանկալի է կարևոր բիզնես սկսել։ Միայն կարող եք հայցադիմում ներկայացնել դատարան եւ միայն այն դեպքում, երբ 100% վստահ եք, որ դուք ճիշտ եք։ Այսօր եթե ձեր հանդեպ անարդարություն է կատարվել, ապա դուք պետք է ընդունեք մարտահրավերը եւ պայքարեք արդարության վերականգնման համար։ Այսօր հնարավոր չէ խուսափել վեճերից։ Անձնական կյանք։ Այսօր միայն հարմար է կարճ մեկօրյա սիրավեպի համար։ Եթե տրվեք գայթակղության, ապա կարող է դա ձեզ տալ երկարատև հիասթափություն։ Ոչ միայն զուգընկերոջ հանդեպ, այլ սիրո հանդեպ։ Անցանկալի են ռոմանտիկ հանդիպումները եւ ինտիմ շփումները։ Իսկ երազները չեն իրականանում։